Ողջունեմ ձեզ սիրելի ռադիո լսողներ, եթերում ռադիո բրիֆինգի հերթական թողարկումն է, ձեզ հետ է քաղաքական վերլուծաբան քաղաքագետ Գևորգ Մելիքյանը։ Այս հաղորդաշարը նվիրված է արտաքին քաղաքականությանը Հայաստանի։ Մենք փորձում ենք այս հաղորդման շրջանակում վերլուծել Հայաստանի արտաքին քաղաքականությանը վերաբերող խնդիրները, փորձենք փոքր բացել փակագծեր եւ ավելի մատչելի ձեւով խոսել այդ խնդիրների մասին, հասկանալ որոնք են այդ առաջնահերթությունները, ինչքանով է Հայաստանը կարողանում դիմագրավել այս կամ այն մարտահրավերը, ինչեր պետք է անել եւ այլն եւ այլն։ Եվ դրա համար մենք հրավիրում ենք տարբեր մարդկանց, տարբեր փորձագետներ, քաղաքագետներ, մասնագետներ ընդհանրապես, որոնք որ ասելիք ունեն եւ որոնք որ ներգրաված են այս կամ այն գործընթացում եւ իրենց մեկնաբանությունները եւ վելուցությունները մեզ համար շատ կարեւոր են։ Եվ նաեւ մենք ունենք ուղիղ հեռախոսազանգի հնարավորություն 368204, որով դուք կարող եք կապվել մեզ հետ եւ ուղղել ձեր հարցերը, մասնակցել քննարկումներին ձեր հարցերով, ձեր մեկնաբանություններով, ձեր առարկություններով եւ ձեր առաջարկություններով։ Եվ այսօր ես տաղավար եմ հրավիրել արտաքին քաղաքականության խումբ, այսպես քաղաքական վերլուծական նոր կենտրոնի երկու համահիմնադիրների, Մարիամ Մաթևոսյանին եւ Նարեկ Մանուկյանին։ Ողջունում եմ ձեզ, Նարեկ եւ Մարիամ։ Ես շատ շնորհակալ եմ եւ ուրախ եմ ձեզ տեսնել այստեղ մեր տաղավարում, որովհետեւ ինչ որ առումով այս տաղավարը, այսինքն այս հաղորդաշարը հենց թերևս այն ձևաչափերից մեկն է, որը որ առնչում է արտաքին քաղաքականության մի բան, որ դուք կարծեք, դուք խոսեք ինքներդ, դուք ներկայացնեք ձեր խումբը, ձեր գործունեությունը, մենք խոսում ենք արտաքին քաղաքականության մասին։ Եվ այսպես վերջերս կայացավ ձեր խմբի Group of Foreign Affairs անգլերեն եւ արտաքին քաղաքականության խումբ հայերեն վերնագրով անվամբ քաղաքական վերլուծական կենտրոնի բացումը պաշտոնապես։ Խնդրեմ Նարեկ, ինչպես առաջացավ այս միտքը բացելու այս խումբը եւ որոնք են հիմնական մարտահրավերները ձեզ համար։ Նախ շնորհակալություն մեզ հրավիրելու համար։ Ինչից սկսվեց։ Սկսվեց մոտ 6 ամիս առաջ, երբ մենք ավարտելով Հայաստանի Ամերիկյան համալսարանը կանգնած էինք մի խնդրի առջև, ինչպես շարունակել հետագա կարիերան։ Եվ Հայաստանում հնարավորությունները, այսպես ասենք, բավականաչափ շատ չեն, այսինքն ընտրանքը շատ չի ըստ էության։ Նաև կար մի ուրիշ հանգամանք, երբ մեր բազմաթիվ ընկերներ, որոնք մեր հետ էին ավարտել կամ մեզնից ավելի շուտ, նաև բազմաթիվ այլ գործընկերներ չէին զբաղվում այն գործով, որի կրթությունը ստացել են։ Հետևաբար առաջացավ անհրաժեշտություն ստեղծել մի կենտրոն, որը կզբաղվեր արտաքին քաղաքականություն ուսումնասիրմամբ, քանի որ հիմնական մասնակիցները հենց այդ կրթությունն էին ստացել։ Կարող եմ ասել, որ այս խմբի հիմնական անդամները Ամերիկյան համալսարանի միջազգային հարաբերությունների կամ քաղաքագիտության բաժնի շրջանավարտներն են։ Ոչ միայն, բայց այո, այսինքն խմբում ներառված են իրավագիտության ուսանողներ, արտաքին քաղաքականության, տնտեսագիտության, նաև մեր դասախոսները, նաև գործող դիվանագետներ։ Խմբի հիմնական նպատակը ստեղծման նաև նա էր, որ ի տարբերություն Հայաստանի տարբեր երկրներում գործում են որոշակի այս տեսակ կառույցներ, որոնց հիմնական ուղղվածությունը արտաքին քաղաքականության ուսումնասիրությունն է։ Ինչու, որովհետև արտաքին քաղաքականությունը թեև առավելվում է մի բան, որ առանձնապես կապ չունի ներքաղաքական իրավիճակի, ներքաղաքական զարգացումների յուրաքանչյուր մարդու նկատմամբ, բայց սա միայն առաջի պատկերացումն է։ Ըստ էության արտաքին քաղաքականությունը մի բանը, որը ազդում է բոլորի վրա։ Եվ կարիք կար սա ուսումնասիրելու, քանի որ Հայաստանում համապարփակ ուսումնասիրություն չկար։ Ինչ է հասկանում համապարփակ ասելով։ Տեսեք, գոյություն ունեն կենտրոններ, որոնք ինչ-որ ուղղվածություններ ունեն, օրինակի համար կան ուսումնասիրություններ, որոնք առնչվում են հայ-վրացական հարաբերություններին, կան ուսումնասիրություններ, որոնք ուղղված են հայ-թուրքական հարաբերություններին եւ միայն, կան հարաբերություններ, որոնք ուղղված են Հայաստանում այս վերջերս բավականին մոդայիկ դարձած դեմոկրատիզացիային, սակայն կենտրոն, որը կբաժանի ամբողջ աշխարհը, կոպիտ ասած, ռեգիոնների եւ կուսումնասիրի այդ ռեգիոնների հետ Հայաստանի հարաբերությունները, դրանց հեռանկարները, դրանց պատմությունը եւ այս հարաբերություններում առկա բոլոր սպեկտրները, լինի դա տնտեսական, քաղաքական, հասարակական, իրավական, չկար։ Մեր նպատակը հենց այդպիսի կենտրոն ստեղծելն էր։ Մարիամ, դուք գիտեն, որ շատ
Եվ շատ ակտիվորեն ներգրաված եք բնականաբար որպես համահիմնադիր եւ կուզեի ձեզնից լսել թե ինչպես եք պատկերացնում եւ արդյոք կան բացեր քաղաքական, վերլուծական եւ փորձագիտական դաշտում Հայաստանում եւ եթե այո ապա նախ որոնք են այդ բացեր եւ ինչպես է ձեր խումբը ձեր կենտրոնը փորձելու լրացնել փակել այդ բացերը Շատ լավ բացեր Բացեր իսկապես մենք տեսնում էինք եւ մոտիվացիաներից մեկը հստայության, որ մենք նորից արտաքին հարաբերությունների խումբը ձեռնամուխ եղանք ստեղծելուն, իրականում այն էր, որ պետք էր բերել գիտական մեթոդաբանությունը, եւ ցույց տալ այնպիսի մեթոդներով, որը հանրությանը, լայն հանրությանը ավելի հասանելի կլիներ, որովհետեւ ի վերջո ինչ էինք անում մենք համասարանում եւ համասարաններում, մենք դրանք պետք է լինեն գիտական կենտրոններ, դրանք պետք է լինեն այնպիսի տեղեր, որտեղ որ մարդիկ ըստ էության գիտական դեբատ կա, այսինքն հաղորդակցում կա։ Մենք ուզում ենք նմանատիպ մի մոդել ստեղծել արտաքին հարաբերությունների խմբում, իհարկե ոչ համասարանական, արդեն հետազոտական խմբի մակարդակով, որտեղ որ մենք կկարողանանք ստեղծել այդ հաղորդակցման միջավայրը։ Մարդիկ, ովքեր կհաղորդակցվեն որոշակի սկզբունքների գիտական հիմունքների հիման վրա, եւ դա ավելի հասանելի կդառնա։ Բայց այսինքն չկար մինչեւ այդ նման քննարկումները չեն արվում։ Օրինակ ես գիտեմ, որ անընդհատ ամեն օր գրեթե օրը, եթե նույնիսկ մի քանի անգամ լինում են այսպես կոչված մամլո ասուլիսներ, որոնց ընթացքում մենք տեսնում ենք տարբեր քաղաքագետների, տարբեր վերլուծաբանների, որոնք քննարկումներ են անում, ընդ որում, այսպես կարելի ասել, նաև շատ ժողովրդավարական ձևով ներկայ են գտնում լրագրողները, որոնք լուսաբանում են։ Այսինքն կարելի ասել, որ շատ ու շատ հանրային են դարձնում այդ քննարկումները։ Ինչով եք դուք տարբերվելու, կամ արդյոք դա ճիշտ ձևաչափ է իրենց և ձերը տարբերվելու է դրանից։ Ամբողջ հարգանքով լրագրողական մասնագիտության նկատմամբ եւ իսկապես ես ինքս անձամբ պետք է խոստովանեմ, որ մեկ անգամ փորձ արել եմ։ Մեկ փորձ ներկայգտնվելու նմանատիպ, երբ որ ներսից ես ներկայգտնվում, բավականին հետաքրքիր է նման մամլո ասուլիսներին։ Մեկ անգամ ներկայգտնվելով ես հասկացա, որ եթերից շատ քիչ բան է հնչում, այսինքն հնչում է բաներ, կարծես թե երկու տարբեր պատմություններ լինեն, անգամ երբ որ ներսում լինում ես, այսինքն բաներ կան, որոնց վրա լրագրողները ընդհանրապես ուշադրություն չեն դարձնում եւ հատկապես ուղղված են ավելի ինչ-որ մակերեսային գուցե, եթե կարելի այդպեսի բառ օգտագործել։ Եվ դուք ձերը դինելու է ոչ այդպես, ինչպես հասկանում եք։ Մենք փորձելու ենք, ինչպես Նարեկն ասաց, համալիր մտածում ցուցաբերել։ Այսինքն մենք փորձելու ենք արտաքին քաղաքականությունը հետազոտել գիտական մեթոդաբանությամբ, առնվազն 4 մեծ մտածումներով, այսինքն տնտեսական, իրավական, քաղաքական, սոցիալական։ Այո, նայեք, թե ինչ բան նկատելու։ Փոխտարածում կարծում եմ Մարիամը նկատելու նաև են, որ ընդհանրում բոլորս հոգնել ենք բազմաթիվ քաղաքագետներից։ Այսպես կոչված։ Այսպես կոչված։ Եվ Մարիամը ճիշտ գիտեր այնքանով, որ մենք փորձում ենք հենց գիտական մոտեցումը բերել։ Սա չի նշանակում գրել վերլուծություն, որը անհասանելի է, գրել վերլուծություն, որը բազմաչարչար հայերենով է գրված, որը բարդ բառեր ունի իր մեջ, բարդ կոնցեպտներ, որից կեսը անհասկանալի է, մյուս կեսը բարդ է հասկանալ։ Միտքը ուղղակի գիտական մեթոդաբանություն բերել, այսինքն վերցնել հարց, ուսումնասիրել և ներկայացնել է հնարավորինս պարզ։ Ինչու, որովհետև անհրաժեշտ է, որպեսզի Հայաստանում հայ հասարակությունը փորձի կամ դրա որոշ մասեր, ում որ հետաքրքրում է Հայաստանի արտաքին քաղաքականությունը, փորձեն ստանալ ավելի հստակ, ավելի ուսումնասիրված պատասխաններ, քան պատասխաններ, որոնք անձնական մոտեցումների մակարդակում են։ Նարեկ, Մարիամ, դուք գտնում եք, որ նման պահանջարկը հասունացել է, կա նման հասարակական, այսպես մենք շատ ենք սիրում ասել հասարակական պահանջ, արդյոք իսկապես Հայաստանին անհրաժեշտ են այդ անկողմնակալ, համալիր, խորքային գիտական վերլուծությունները, չէ՞, որ մենք տեսնում ենք, որ հիմնականում եւ լրատվության տարբեր զլմներով, այսինքն եւ տպագիր եւ էլեկտրոնան եւ այլն, հիմնականում հնչում են ոչ մասնագիտական, ոչ խորքան, եւ բոլորին կարծեք թե դա բավարարում է։ Եվ անգամ արտաքին գործերի նախարարության մակարդակով միշտ չի, որ իրենց էլ շատ հետաքրքիր է իրական պատկերներ, ավելի պոպուլիստական թերևս, քաղաքագետների գերակշիռ մասը փորձում է ուղղակի ամենչում ենթադրենք փնովել Ադրբեջանին, և դա համարում են գիտական կամ ուղղակի վերլուծություն, և բոլորի համար դա է դարձել վերլուծությունը, այսինքն երբ որ դու փորձես խոսել գիտնականի չեզոք տեսանկյունից, դու ուղղակի հայրենասեր
չես եւ քո քո վերլուծությունը այլևս ինքը չի շاؤنակելու լուս եթե ինչ որ մեկը ասում է որ քարահունջը ենթադրենք ավելի հին չի կամ դա վերջո դա կարծիք է գիտական ենթադրենք կարող ենք համաձայնել կարող ենք չէ բայց ինքը անմիջապես գնում է ծեր ցուցակ եւ որը մեկը չի շاؤنակելու կարդալ ահրելի մի ուսումնասիրություն որ ենթադրենք մարդը անում է ցույց տալու իրականում որտեղ է խնդիրը եւ միգուցե ցույց տալու մեկ ունենք շատ ավելի հին բաներ ենթադրենք օրինակ եմ ասում ինչպես եք դուք տեսնում այդ Երբ սկսում էինք, կար մի միտք, դա հետևյալն էր. Պարտադիր չի շուկան նայել պահանջարկի առկայության տեսանկյունից. Այսինքն նույնիսկ եթե պահանջարկ չկա կամ կա, որի պատասխանը ես ես պահին չեմ կարող տալ, որովհետև ինքնետը նշեցիք հասարակական ուսումնասիրություն չունեմ, բայց մյուս կողմից կա անհրաժեշտություն ուղղակիորեն տալ մի բան, որը չկար։ Սա պարզ շուկայական հարաբերություն էր, այսինքն դուք վերցնում եք շուկան, որը Հայաստանն է, շուկայում կան վերլուծական կենտրոններ, որոնք տալիս են վերլուծությունները, որոնք դուք եք նշում, այսինքն որոնք չունեն կամ ունեն շատ քիչ գիտական մոտեցումներ, ավելի պոպուլիստական են, եւ փորձում եք մտնել շուկա, ինչպես եք մտնում, տալիս եք մի բան, որ չկա շուկայում։ Մենք կվերցնենք հեռախոսազանգը, ոչ հետո կանդրադառնանք այլ քաղաքական վերլուծական կենտրոններին, լավ։ Ձեր թույլտվությամբ լսում ենք ձեզ, ներկայացեք խնդրեմ եւ տվեք ձեր հարցը կամ մեկնաբանությունը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես լավ հաղորդում եք սկսե, ես հարց ունեմ մասնակիցներին, որ հայ իսրայելի մի փոքր բարձր խոսեք խնդրեմ։ Իսրայելի հարաբերության վերաբերյալ, որովհետև Իսրայելը մեր ռեգիոնը, մեր տարածքում ամենահզոր դիրքա գրավում եւ Իսրայելը մեր տարածքում դասաժողովն է։ Եվ ո՞ միշտ ասում են Հայաստանը փոքր երկիր է։ Այո։ Ի՞նչ փոքր։ Իսրայելը ավելի փոքր երկիր է, երկու անգամ տարածքով ավելի փոքր է, բայց արաբական երկրների բոլոր այդ մեր տարածքում ի՞նչ դիրք է գրավում։ Լավ։ Այդ հարաբերությունը եւ Հայաստանի հետ ինչքան գիտեմ դիվերդակիտական հարաբերություններ չունի։ Ունենք։ Խնդրեմ ներկայացեք նախ, որ հասկանանք, մտենք մեկ զրուցում։ Ինչպե՞ս։ Էդիկ։ Էդիկ ջան, լավ, ես խնդրեմ, ունեք որևէ հարց, հա՞։ Մեր մասնակիցները շատ խորանան Իսրայելի վիճակը եւ Հայաստանի հետ։ Ինչի այդքան լավ վատ վիճակում է։ Կա ոչ թե Ադրբեջան, Վրաստան եւ Վնասակ Հայաստան։ Եվ միջակայքի մասին, ես խնդրում եմ, որ մի քիչ մեր ժողովրդին ավելի ճիշտ մեկնաբանեք եւ մեր հայությունը ինչ վիճակի է գտնվում Իսրայելու մեր եկեղեցին եւ այլ եւ այլ։ Լավ, Էդիկ, շնորհակալություն, Իհարկե, լավ, ես կարծում եմ, որ Էդիկի այսպես հարց մեկնաբանությունից կարելի երկու բան հասկանալ, խոսում եմ մոդելավորման մասին, մեկը երկրորդը, որ արդյոք դուք ձեր ուսումնասիրություններում նաեւ խոսելու եք հայ համանքի մասին եւ այլն եւ այլն։ Ես փորձեցի։ Անպատճառ խոսելու ենք, որովհետեւ մեր հիմնական շեշտը լինելու է արտաքին հարաբերությունների ուսումնասիրությունը հենց Հայաստանի տեսակետից։ Էդիկին ես խորհուրդ եմ տալիս անպայման հետևել մեր կայքին, որովհետև շատ շուտով այնտեղ հայտնվելու են հոդվածներ հենց հայկական համայնքի մասին Իսրայելում եւ Իսրայելի Իսրայել-Հայաստան հարաբերությունների մասին։ Ես կարծում եմ, որ Անժելան Հասասյան մեր մասնագետներից հենց դրանով էլ զբաղվելու, այսինքն հոդվածները, որ մենք կտպագրենք, հենց վերաբերելու հենց այս հարցին։ Լավ, շատ լավ, Նարեկ։ Մենք խոսում ենք, շնորհակալություն Մարիամ, Նարեկ, դուք խոսում էիք տարբեր վերլուծական կենտրոնների մասին։ Ես մեր ռադիոլսողներին հիշեցնեմ, որոշ բաներ ես հանել եմ Նորավանքը, որը ըստ էության պետական ավելի վերլուծական կենտրոն, ոչ թե ավելի, այլ ինքը անմիջապես ենթարկվում է վարչապետին։ Մյուսը տարածաշրջանային հետազոտությունների կենտրոն, տնօրեն Ռիչարդ Կիրակոսյան, Արարատ ռազմավարական կենտրոն, տնօրեն Արամեն Այվազյան, միտք վերլուծական կենտրոն, տնօրեն չգիտեմ, գլոբալիզացիա եւ տարածաշրջանային համագործակցության վերլուծական կենտրոն, տնօրեն ղեկավար Ստեփան Գրիգորյան, ազգային ռազմավարական հետազոտությունների ինստիտուտ Հայկ Քոթանչյան, ազգային եւ ռազմավարական հետազոտությունների հայկական կենտրոն Մանվել Սարգսյան, կան երի փոքր եւ այլն, օրինակ սրանք, Նարեկ, արդյոք Նորավանքը բավականին պրոդուկտիվ է աշխատում, գիտեք, եւ ամսագրերով եւ այլ եւ այլն, Ռիչարդը Կիրակոսյան տեղափոխվելով ժառանգության վերլուծական կենտրոնից եկավ, ստեղծեց իր սեփականը եւ բավականին նորից ակտիվ են իրենք, Արմեն Այվազյան, որը նորից ակտիվ եւ տպագրվում են եւ ունեն վերլուծական ամսագրեր, ինչ կարող եք ասել, արդյոք իրենց մոտ իսկապես բացակայում են այդ գիտական մոտեցումները։ Տեսեք, հարցը գիտական մոտեցման բացակայության կամ առկայության մեջ չի միայն։ Խնդիրը հետևյալն է. ձեր նշած վերլուծական կենտրոններից, վերլուծական կենտրոնները, եթե հարցին գամ այսպես,
Առասարակ վերլուծական կենտրոնները կարելի է բաժանել երկու հիմնական ուղղությունների, հա, կամ վերլուծական կենտրոններ, որոնք այսպես կոչենք միա կենտրոն են, այսինքն իրենք կենտրոնները, որոնք հավաքվում են մի կամ երկու վերլուծաբանի շուրջ եւ ուսումնասիրությունը ցանտանում են հիմնականում մի ուղղվածությամբ, եւ կան կենտրոններ, որոնք փորձում են գրավել բազմաշերտ, այսինքն բազմաշերտ են, ունեն բազմաթիվ շերտեր ուսումնասիրություններ եւ բազմաթիվ ուսումնասիրողներ, առերևույթ որևէ այսպես աստղեր, որոնք ուսումնասիրում են, չունեն։ Ձեր նշած կենտրոնները բավականին պրոդուկտիվ աշխատանք են տանում եւ գիտական մոտեցումներ որոշ նյութերում առկա են, որոշ նյութերում միգուցե շատ ավելի քիչ, քան մյուս նյութերում, որոնք կան, բայց այս կենտրոնները հիմնականում ունեն կոնկրետ ուղղվածություններ, այսինքն եթե վերցնում ենք նույն ռեգիոնալ ուսումնասիրությունների կենտրոնը, ակնհայտ է, որ սա վերաբերում է Հայաստան, Վրաստան, Ադրբեջան, Թուրքիա հարաբերություններին, մասամբ նաև ռուսական, ամերիկյան շահերի ներկայություն, նաև եվրոմիության ներկայություն։ Որտեղ հնարավոր չէ խոսել եւ Չինաստան-Ռուսաստան հարաբերությունների մասին, այնուհետեւ անդրադարձանել սիրական ճգնաժամին եւ այլն եւ այլն, բայց կարծում եմ որ իրանք փոքր ավելի լայն ունեն։ Այսինքն հենց ինչպես դուք եք նշացեք, այս կենտրոնները միա կենտրոն են, կան մի կամ երկու հիմնական ուսումնասիրողներ, ովքեր կարծիք են հայտնում, էքսպերտային կարծիք ամենատարբեր հարցերի շուրջ։ Մեր մոտեցումը տարբերվում է ինչով։ Առաջին, մենք ամեն հարցի շուրջ ունենք իր մասնակետը։ Հետևաբար, եթե մենք մասնակետ չունենք հայ-չինական հարաբերություններից, մենք դրանից չենք խոսում։ Եթե մենք մասնակետ չունենք տնտեսական ոլորտից, մենք չենք խոսում տնտեսության մասին։ Սա շատ կարևոր է, ինչի, որովհետև մենք չենք փորձում անձնական կարծիք դրամադրել մարդկանց։ Մեր նպատակը տալ կարծիք, որը մասնագիտական։ Սա մասնագիտական մոտեցման մասին։ Երկրորդ, կա գիտական մոտեցումը։ Նարեկ, այս գիտական մոտեցում ասելով, ես ու ուղակի, որ մեր ռադիո լսողներն էլ հասկանան, դուք նկատի ունեք չեզոք, այո, ավելի փորձագիտական, մեթոդաբանական ուսումնասիրություն, այսինքն չլինի կողմնակալ, չպաշտպանի մի կողմը, թեև իհարկե նաև գիտնականները գտնում են, որ հատկապես քաղաքագիտական ուսումնասիրություններում միշտ շատ դժվար է, որտեղ միշտ սուբյեկտիվության դեմ ենք, հա, ենք ենթադրենք, ինչո՞ւ միտեղ մենք միևնույնը չենք կարողանալու, հա, այսպես մոռանալ մեր հայկական ներքին շահերը, մի փոքր կարող ենք, հնարավոր չի կատարյալ, չէ՞, բնականաբար 100% անոց օբյեկտիվություն պահել, բայց գիտնականի ցանկությունը եւ մղումը պիտի լինի ունենալ մի բան, որ կարծեք չենք տեսնում մեր վերլուծությունների մեջ, նրանք շատ ուղղորդված են, շատ ավելի շատ քարոշական են, քան վերլուծական։ Ճիշտ է, այստեղ մի բան պետք է առանձնացնել, սուբյեկտիվիզմը կարող է արկա լինել, բայց ոչ ուսումնասիրվող հարցի ընտրության մեջ։ Այսինքն, եթե դուք վերցրել եք եւ ուսումնասիրում եք Հայաստանի տնտեսական իրավիճակը նախապես վստահելով, որ ասելու եք, որ ակնհայտորեն վատ է եւ փոփոխությունները չեն արվում եւ այլն եւ այլն, սա արդեն սուբյեկտիվ մոտեցումն է, որը գիտական չի։ Եթե դուք վերցրել եք հարցը եւ ուսումնասիրել եք ու հանգել եք նրան, որ այդպես չի գիտական մեթոդաբանությամբ, սա սուբյեկտիվիզմ դիտարկել չի կարելի։ Մեր մոտեցումը հենց այս գիտական մոտեցումը բերելն է։ Բացի այդ, այն բոլոր մարդիկ, ովքեր ներգրավված են արտաքին հարաբերությունների խմբում, իրանք ունեն ամենատարբեր կարծիքներ ամենատարբեր հարցերի շուրջ։ Սա երրորդ մոտեցումն էր, որը շուկայում չկար, ինչու, որովհետեւ մենք չենք փորձում կարծիք փաթաթել։ Մենք փորձում ենք ներկայացնել ինչքան հնարավոր լայն կարծիքների դաշտ, դուք ընտրեք, որը ձեզ ավելի փաստակված է։ Դուք ասում եք ակնհայտ բաներ, որ այսինքն պարզ է, որ գիտական մոտեցումը ես նշանակում եմ չփաթաթել կարծիք, մի բան, որ մենք պետք է շեշտենք, որովհետև շատերի համար գիտական վերլուծություն կամ վերլուծություն ենթադրում է քո սեփական կարծիքը ներկայացնես եւ վերջում համոզես բոլորին, որ դա ամենաճիշտն է։ Մարիամ, ես ուղղակի շատ ներողություն եմ խնդրում, մենք պետք է մի քանի րոպե ընդմիջենք, մի մոռացեք ձեր միտքը, մենք անմիջապես վերադառնանք ու կշարունակենք այս խոսակցությունը, մնացեք առ ռադիոյի եթերում։ Նորից եթերում ենք սիրելի ռադիո լսողներ, ռադիո բրիֆինգի հերթական թողարկումն է եւ այսօրվա մեր հյուրերն են Մարիամ Մաթևոսյանը եւ Նարեկ Մանուկյանը, որոնք ներկայացնում են արտաքին քաղաքականության խումբ նոր բացված քաղաքական վերլուծական կենտրոնը, եւ մենք ունենք շատ հետաքրքիր զրույց այն մասին, թե նախ ինչպիսին պիտի լինի կամ ինչպես են մեր մասնակիցները պատկերացում քաղաքական վերլուծական կենտրոնը, ինչով է այն տարբերվում այլ գոյություն ունեցող արդեն քաղաքական վերլուծական կենտրոններից Հայաստանում, եւ որոնք են այն խնդիրները, որոնց վերլուծությամբ զբաղվում է քաղաքական այս նոր բացված կենտրոնը, որին ես ուղղակի ուզում եմ առիթից օգտվել, որովհետեւ միշտ եթերի վերջում ժամանակ չի լինում, նախ ես շատ ուրախ եմ, որ նման
կառույց է ստեղծվել եւ ես շատ եմ ուզում որ դուք շատ հաջողված լինեք եւ երկար տարիների կյանք ունենաք, այսինքն շատ կենսունակություն եմ ցանկանում ձեզ, ուղղակի օգտում առիթից, որտեղ գիտեմ վերջում միշտ չեն հասնում երկար։ Հիմա Նարեկ, դուք նշեցիք որ ամեն հարցով չի որ դուք ուսումնասիրությունները կանում, սա շատ գովելի է, ոմանց համար սա ընդհակառակ է, այսինքն նշանակում է որ դուք եւ մասնագետներ չեք, թե որ կարելի ամենից խոսել, բոլորը ամենից խոսում են, հիմա դուք մասնագետ եք եւ դրա համար խոսում եք այն բանի մասին, ինչը որ դուք գիտեք լավ, ինչ գիտեք լավ, ինչ են ձեր մասնագետները լավ իմանում։ Լավ իմանալը հարաբերական հասկացում, տեսեք, մեր ուսումնասիրությունները մենք վերցել ենք կարտեզը աշխարհի կոպիտ ասած եւ բաժանել ենք այն ռեգիոնների, որոնց հետ Հայաստանը հարաբերություններ ունի, դրանք ամերիկաներն են, եվրոպան, եվրասիան եւ միջին արևելքը, այս պահին աֆրիկայի ուսումնասիրություն չենք անում եւ հեռանկարում չունենք, ոչ էլ ավստրալիա, նոր զելանդիա, հա, եւ հեռանկարում չունենք։ Առաջին ռեգիոնը, որ բացել ենք, դա Եվրոմիությունն է, եւ ընդհանուր արտաքին հարաբերությունների խմբում ներգրաված են մոտ 20 վերլուծաբաններ, որոնց ամեն մեկը ունի իր առանձին ներքին ուղղվածություն, այսինքն իր առանձին հետաքրքրությունը ուսումնասիրության։ Կան մարդիկ, որոնք այսպես զբաղվում են սոցիալական քաղաքականության ուսումնասիրմամբ, կան տնտեսական ուսումնասիրություններ անողներ, ունենք վերլուծաբաններ, ովքեր զբաղվում են հենց միջին արևելքում կոնֆլիկտներով, կան ովքեր որ զբաղվում են դեմոկրատիզացիայի տեսություններով։ Եթե ես ոմանց բանամ եմ Մարիամը կարող ինձ փոխտրացնել, ես ուղղակի կնշեի, որ ամեն մի հետազոտական խմբում կան մարդիկ, ովքեր վերստեյության հետազոտական խմբերի թիմերի ղեկավարներն են, այսպիսով մենք փորձել ենք ավելի շատ մեծացնել մեր գիտականության, եթե կարելի այդպես արտահայտվել, աստիճանը, այսինքն կան մարդիկ, ովքեր ունեն դոկտորական աստիճան եւ երկար տարիներ զբաղվում են հետազոտական աշխատանքով տվյալ ռեգիոնում, այսինքն նրանք բացի նրանց, որ իրենք են իրենց սեփական հոդվածները տալիս, իրենք ղեկավարում են տվյալ վերլուծական ենթաթիմի աշխատանքը, կոորդինացնում են այդ աշխատանքը։ Այսինքն ըստեյության ամբողջ հետազոտությունը բաժանված է հետևալ շերտերի, կան ռեգիոնալ ուսումնասիրության խմբեր, յուրաքանչյուր խումբ ունի կոնկրետ թեմատիկ վերլուծությամբ զբաղվող ավակ վերլուծաբան, ավակ վերլուծաբանի հետ աշխատող վերլուծաբաններ, վերլուծաբանների հետ աշխատող հայերեն տերմինը մի փոքր դժվարությամբ եմ հետազոտողներ, ովքեր հավաքագրում են հիմնականում, այո, փաստական ինֆորմացիա, ովքեր հավաքագրում, այսինքն տվյալներ են հավաքագրում։ Լավ, մենք ունենք հեռախոսազանգ, վերցնենք զանգը, լսում ենք ձեզ, ներկայացեք նախ խնդրեմ եւ ձեր հարցը կամ մեկնաբանությունը։ Նորից Էդիկն է զանգում, նորից։ Այո, Էդիկ, ուրախ եմ, շարունակ։ Խնդրեմ, մի փոքր հակիճ եղեք, Էդիկ, ես ուզում եմ որ դուք բարձրաձայն մեր ժողովրդին, ռադիո լսողներին բացատրեք, ինչ հարաբերության մեջ են Հայաստան Իսրայելը։ Լավ, Էդիկ, շնորհակալ եմ, գլխավոր հարցն է, եւ ինչի մեր հարաբերությունները այդքան գենոցիդը չեն ընդունում։ Լավ, շնորհակալ եմ, բացատրեք, որ եթե չեք, իշ կայքում ինչ որ գրած այդ մամուլում ամենտեղ գրած է։ Լավ, Էդիկ, շնորհակալ եմ, նախ ես իհարկե ես նորից եմ ասում, մենք այսօր չենք քննարկում որևէ Հայաստանի արտաքին քաղաքականությանը վերաբերող վեկտոր, դա կլինի Հայաստան-Ռուսաստան, դա կլինի Հայաստան-Թուրքիա, դա կլինի Հայաստան-Վրաստան կամ մեկ այլ երկիր կամ ձեր նշած Իսրայելը, մենք խոսում ենք նոր քաղաքական վերլուծական կենտրոնի բացման մասին եւ բնականաբար այդ կենտրոնի ներսում կատարվող ուսումնասիրությունների մասին, որոնցից մեկը, ինչպես որ նշեցին մեր մասնակիցները Մարիամը եւ Նարեկը, նաեւ վերաբերում է հայ-իսրայելական հարաբերություններին, դրա համար հիմա մենք ուղղակի կարծում եմ, ես չգիտեմ, մենք նախ միգուցե Մարիամը մի քանի բառով կասի, որպեսզի դուք ձեզ ավելի այսպես ճիշտ վիճակում այս բառովաց զգաք։ Իսկապես շնորհակալություն հարցի համար, ինչի համար ես մինչև վերջ չպատասխանեցի հարցին, որովհետև ես չէի մեր կենտրոնում այն մասնագետը, ով զբաղվում էր Իսրայելի հարցերով, Հայաստան-Իսրայել հարաբերությունների հարցերով, եւ հաստատ ինձ իրավունք չեմ վերապահի այս պահին վերլուծել, քանի որ իսկ իրականում ես կարող եմ թողնել իմ կոնտակտները, ես կարող եմ թողնել, եւ եթե ուզենաք անպայման կարող ենք Անժելայի հետ հանդիպում կազմակերպել, եւ Անժելան ինքը կվերլուծի, կխոսենք այս ամենի մասին, այսինքն ձեր հարցի մասին։ Այս պահին իսկապես դրա փորձագետը չեմ։ Մենք ունենք հեռախոսազանգ, լսում ենք ձեզ, ներկայացեք եւ ձեր հարցը մեկնաբանությունը։ Այո։ Բարև ձեզ։ Ես ուրախ եմ ձեր նորագույն գիտնականների այս ձերբերած առաջընթացով, որ ուզում են խնդիրներ լուծել։ Իսկ նրանք անհատների հարցով զբաղվում են։ Ինչերի՞։ Անհատների։ Այսինքն՝
Անձերի էլի։ Ինչ առումը անձերի, ինչ նկատի ունեք անձերի։ Քաղաքական վերլուծություններ ունեմ, ինչ։ Հա, քաղաքական վերլուծություն, չի խի մարդկանցով չի ստեղծվում այդ ամեն ինչը։ Վերլուծությունները, ասենք, մյուս տնտեսական, սոցիալական նոր իրանք թվում էին։ Ամեն ինչը իհարկե վերաբերում է մարդկանց, ամեն ցանկացած վերլուծություն հենց վերջնարդյունքը մարդն է։ Հայաստանը, Հայաստանի քաղաքացին։ Այո, դեր դրամարզում ասեմ, իրանք անձնական խնդիրներով զբաղվում են իրանք համարսարանի համեմատելու համար իրանք գիտական այդ փորձությունները, մերը, դրսինը, մյուսինը։ Լավ, շնորհակալություն։ Զբաղվում եք արդյոք, Մարեկ, Մարիամ։ Եթե անձնական կապերով, այսինքն ես կարծեմ, եթե ճիշտ հասկացա հարցը, ապա եթե անձնական կապերով, ապա անձնական կապեր կան այնքանով, որքանով որ մենք դրսի այլ համասարաների հետ փորձում ենք կապեր հաստատել ընտեղի դասախոսների հետ եւ ինչքան հնարավոր նրանց ներգրավել մեր հետազոտություններում։ Լավ, խոսեցինք անձանց մասին, խոսենք նաեւ ձեր կազմակերպության անդամների մասին, հակիր, որտեղ մենք ուրիշ հարցել ես կուզեի, քանի հոգի են ներգրաված ձեր կենտրոնում։ Շատ լավ, կառույցում այս պահի ներգրաված են 20 հոգի, որոնցից 6-ը ներկայացնում են ակադեմիական շրջանակների նկատի ունեմ դոկտորական կոչումներ ունեն եւ զբաղվում են կոնկրետ թեմատիկ ուսումնասիրություններով, ղեկավարում են կոնկրետ թեմատիկ ուսումնասիրական խմբեր, նրանցից աշխատում են 8 վերլուծաբաններ, ովքեր ելի զբաղվում են ուսումնասիրություններով, և այս թիմերից բացի կառույցում ներգրաված են նաև այս պահին 5 վերլուծաբաններ, ովքեր հավաքում են տվյալներ, որովհետև մեր կառույցի նպատակներից մեկն է աջակցելն ընդհանուր հետազոտական հասարակությանը, այսինքն տրամադրել բաց տվյալներ այլ հետազոտությունների համար, որոնք մենք չենք իրականացնի։ Լավ, Մարիամ, որտեղից է ֆինանսավորում կառույցը։ Իրականում հետաքրքիր հարց է, որովհետև կառույցը տվյալ պահին ինքնաֆինանսավորվում է, այսինքն մենք հիմնականում մարդկային ռեսուրսների հաշվին, առաջին հերթին մարդկային ռեսուրսների հաշվին է դա պահվում, ինչը բավականին հետաքրքիր է, որովհետև բայց մենք դա կարողացել ենք անել։ Ահա, մայրն նկատի ունի, որ ինքնաֆինանսավորումից բացի մենք մենք թափանցիկ ենք աշխատում եւ մեր տարեկան հաշվետվությունը ֆինանսական հրապարակում ենք կայքում, որը շուտով կբացվի։ Այս իմաստով մենք որևէ ոչինչ չենք թաքցնում այն մարդկանցից, ում համարվում վերլուծություններ ենք։ Շատ կարևոր բան ասեք, թափանցիկություն աշխատանքի մեջ։ Մենք հիմա ունենք հերոսազանգ, բայց մի շատ կարճ հարց եւ նույնիսկ վերցնենք հերոսազանգը։ Ձեր ուսումնասիրությունները անգլերեն են, թե հայերեն, թե երկու լեզվով։ Երկու լեզվով։ Շնորհակալություն։ Վերցնենք հերոսազանգը, լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Ինձ մեկ կարճ կոնկրետ հարց է հետաքրքիր։ Եթե ներկանաք, ուրախ կլինեմ։ Լուսինե հաղորդավար, ուղղակի կենտրոնը ինչ հարաբերությունների մեջ է գտնվում պետության ու կառավարության հետ։ Նպատակներ ունի պետությանը ինչ-որ բան, այսպես ասած, գործադրելու, թե չէ։ Շնորհակալություն, շատ լավ։ Ես այս հարցը ուզում եի տալ, կամ ես մի փոքր ուղղակի ձևափոխեմ, ոչ թե որտեղ հարցը սխալ էր, ուղղակի ես ավելի ուզում եի հասկանալ, արդյոք դուք համագործակցում եք ԱԳՆ-ի հետ և նաև նախագահականի հետ, եթե այսպես հայերեն կարելի ասել, ինչու, որովհետև այս երկու կառույցները, որը ստեղության իրականացնում են իհարկե նախագահի, իրականացնում է ԱԳՆ-ն, մշակում է նախագահականի կողմից, Հայաստանը այս երկու կառույցի հետ համագործակցում ենք, թե ոչ։ Շատ լավ, մեր նախնական նպատակը եւ առաջնային նպատակը հասարակությանը դրամադրելն է վերլուծություններ։ Այս իմաստով վերլուծությունները բաց են եւ ցանկացած կառույց կարող է այդ վերլուծությունները վերցնել եւ օգտագործել ըստ կարեւորության, ըստ անհրաժեշտության։ Մյուս կողմից մենք փորձում ենք համագործակցել ձեր նշված կառույցների հետ։ Այս առաջին այս տեսակ համագործակցությունը, որը ֆորմալ ասել, որ մեր կառույցի ու ԱԳՆ-ի միջև չի կարելի, բայց առաջին համագործակցության օրինակը դա մեր կազմակերպած առաջին բաց քննարկումն էր, որի մասնակիցը փոխարտգորդ նախարար Զորաբ Մնացականն էր, ով խոսեց Հայաստանի վերաբերմունքի մասին դեպի անդամակցությունը Եվրոմիությանը։ Մենք, քանի որ հասկանալի պատճաններով նոր ենք հիմնադրվել եւ հասկանալի պատճաններով դեռևս համագործակցությունը բոլոր նշված կառույցների հետ նախապատրաստման փուլում է, այս պահին որևէ կառույցի հետ համագործակցություն չունենք, բայց ունենք հույսեր, որ եւ նպատակներ համագործակցելու եւ մեր ուսումնասիրությունները տարածելու, որտեղ ի վերջո մեր նպատակը ուսումնասիրությունն են հանուն Հայաստանի շահերի առաջ խաղացման։ Եվ մի կարճ ավելացում եմ ուզում անել, այն որ մենք ուզում ենք դառնալ հետաքրքիր ֆորում, հետաքրքիր հարթակ, որտեղ որ կհանդիպեն ըստեյության եւ նշված կառույցների մարդիկ եւ ղեկավարները եւ գիտնականները եւ կկարողանան դեբատի միջոցով գալ ավելի էֆեկտիվ լուծումների։ Եվ շատ կարեւոր կլինի նախ գտնել այդ գիտնականներին մեզ մոտ։ Շատ կարեւոր է, որ ինքը դառնա մի հարթակ,
Ես մի փոքր նաև այս հաղորդման մեջ էլ ես փորձում եմ գտնել այդ մարդկանց, ովքեր են այդ մարդիկ, որոնք կարող են իսկապես հետաքրքիր վերլուծություն ներկայացնել, այս կամ այն կարևոր չի, որ ես համաձայն կլինեմ կամ չի անձնապես, կամ դուք ձեր այս կամ այն վերլուծությունների հետ, այսինքն ձեր հետ աշխատողների, բայց կարևորը, որպեսզի մարդիկ նույն հարցը քննարկեն միասին, քննարկեն եւ գիտականորեն քննարկեն։ Հակառակ դեպքում մենք ուղղակի խնդիրները չեն կարողանում լուծել։ Եվ դրա համար նաեւ ուզում եմ հասկանալ, ինչ խնդիրներ եք տեսնում արտաքին քաղաքականության մեջ Հայաստանի։ Բարդ հարց է։ Գիտեմ, որ բարդ հարց է, շատ բարդ հարց է։ Կարող եք պարտադիր չէ պետք է տարկեք, բայց ինչպես է ձեր զգացողությունը, հա, եթե ավելի ճշգրիտ լինի, եթե մոտեցման խնդիր ասեմ, հաստատակին քաղաքականությունը 20 տարվա պատմություն ունի։ Սա ենթադրում է, որ ի տարբերություն արտաքին քաղաքականության ձևակերպման, որը տեղի ունում այլ երկրներում, որի վրա աշխատում են բավականին շատ վերլուծաբաններ եւ վերլուծողներ, մեր մոտ արտաքին քաղաքականության ֆորմուլ, այսինքն արտաքին քաղաքականության ձևավորումը թողնված է դիվանագետներին, ովքեր որ զբաղվում են արտաքին քաղաքականությամբ։ Սա չի նշանակում, որ վատ է, բայց մյուս կողմից սա հնարավորություն չի տալիս, որպեսզի անհրաժեշտ քանակությամբ եւ անհրաժեշտ ծավալի վերլուծություններ լինեն դիվանագետների ձեռքի տակ, ովքեր որ այդ վերլուծությունների հիման վրա կկարողանան Հայաստանի արտաքին քաղաքականությունը զարգացնել։ Այսինքն գիտական վերլուծությունը վերածել հայեցակարգերի, կամ օգնել հայեցակարգերում կոմպոնենտներ որոշակի ներգրավել, ներդնել, որոնք գայացեն ակադեմիական աշխատանքը, օգնում ենք զարգացած երկրներում։ Ճիշտ է, միշտ չի, որ ամեն ինչ ինչ-որ գիտական վերլուծությունների մեջ տեսնում են, մենք տեսնում ենք նաև արտաքին քաղաքականության մեջ, բայց այդ կապը երկու կողմանի է եւ հայեցակարգի մշակողներն էլ ազդեցություն են նաև վերլուծությունների վրա։ Ճիշտ նշեցիք, միտքը հենց դա է, այսինքն օգնել Հայաստանի արտաքին քաղաքականությունը բերելով այդ արտաքին քաղաքականություն գիտական մոտեցումներ։ Միգուցե այդ մոտեցումների հետ դիվանագետները համաձայն չեն լինի եւ պատահի չի, որ համաձայն լինեն, բայց դա հնարավորություն կտա ունենալ լայն սպեկտր ուսումնասիրություններ, որոնց այնու ժամանակը իրենք ինքները չունեն շատ հասկանալի պատճառներով։ Մարիամ Չուբան, եք ավելացնելու։ Չէ, իրականում չէ, Նարեկ նա ասաց։ Շատ լավ։ Նարեկ, ինչ ձևաչափով եք աշխատելու։ Դրանք լինելու են on-line, այսինքն նկատի ունեմ Kaikage-ի միջոցով, լինելու են ֆորումներ, լինելու են քննարկումներ, տպագիր, ինչպես եք ձեր product-ը արտադրանք ինչպես եք ներկայացնելու։ Մոտավորապես 5-6 օրից մենք կբացենք կայքը։ Մեր արտաքին հարաբերությունների խումբը տրամադրում է մոտ 8 տեսակ վերլուծություններ, սրանք ենթադրում են կարճ, մոտավորապես 1500 բառանոց վերլուծական հոդվածներ, որոնք գրված են հանրամատչելի լեզվով, հնարավորինս շատ հասարակական զարգվածներին հասանելի դարձնելու համար։ Մենք տրամադրում ենք նաև հիմնական այսինքն անվանում ենք դրանց major publication, հայերեն ասած սրանք զեկույցներ են, որոնք պատրաստում ենք յուրաքանչյուր 2-3 ամիսը մեկ, եւ այդ զեկույցների պատրաստման վրա աշխատում են բավականին շատ հետազոտողներ։ Մենք տալիս ենք նաեւ online infographic-աներ, որոնք շատ ավելի հասանելի են, սրանք մոտարապես ռոպե ու կեսանոց անիմացիաներ են, որոնք կոնկրետ ինֆորմացիա են տալիս նրանց համար, ովքեր ժամանակ չունեն ընթերցելու վերլուծական հոդվածները։ Գումարած դրան մենք կազմակերպում ենք քննարկումներ, կազմակերպում ենք դասախոսություններ, կազմակերպելու ենք զրույցներ դիվանագետների, զրույցներ ակադեմիական ներկայացուցիչների հետ, այսինքն որպեսզի բոլոր դետալներին չանդրադառնամ, արտաքին հարաբերությունների խումբը փորձում է բերել հնարավորինս շատ մոտեցումներ գտնելու իր կարդացողներին։ Եվ մեր հոդվածները երկու լեզվով են, եւ անգլերեն եւ հայերեն, կապված ցանկությունների հետ կարդալու, այսինքն նրանք ովքեր որ կարդան, կուզենան կարդալ անգլերեն, կարդան անգլերեն, կամ աշխատանքային լեզուն անգլերենը կկարդան անգլերեն, մյուս բոլորի համար կա հայերենը, որը Հայաստանի պաշտոնական լեզուն է եւ որով մենք թարգմանում ենք ու գրում ենք մեր հոդվածները։ 368204 հեռախոսի համարով կարող եք կապվել մեզ հետ, ուղղել ձեր հարցերը, ձեր առաջարկները կամ ձեր մեկնաբանությունները։ Մարիամ, արդյոք ձեր կառույցը, կենտրոնը կուսակցական պատկանելություն ունի։ Ոչ, միանշանակորեն պատասխանեմ, որ ոչ, իսկապես մենք կարելի ասել, որ հաստատ, այսինքն ամենասկզբից էլ էս ամենը շատ հաստատ եղել, մենք ապակուսակցական կառույց ենք, իսկ դա ինչ է նշանակում, դա նշանակում է, որ մենք պարտադիր չէ, որ համաձայն ենք այն ամենի հետ, ինչը որ տպագրում ենք, պարտադիր չէ, որ համաձայն ենք այն ամենի հետ, ինչը որ հնչում ենք, այն բոլոր կարծիքների հետ, որոնք որ կարող են հնչել մեր կազմակերպած քննարկումների ժամանակ, բայց այն ինչի որ մենք իսկապես հավատում ենք, դա այն է, որ դա գիտական հիմնավորումների վրա, բառից պետք չէ վախենալ ընդհանրապես,
պարզ մաչելի, այսինքն հիմունքների վրա դրված դեբատն է, որը ես արդեն երկրորդ անգամ է այսօր կրկնում եմ, այդ դեբատներին մենք իսկապես հավատում ենք։ Շատ լավ։ Նարեկ, նորից վերադառնանք խնդիրներին, որոնք կան արտաքին քաղաքականության մեջ, որտեղ սա իմ ամենասիրած այսպես թեմաներից մեկն է։ Սիրում եմ մի քիչ քննադատել մեր արտաքին գերատեսչությանը, որովհետև կարծում եմ, որ իրենք դեռևս կատարելագործվելու տեղ ունեն, շատ փոխելու տեղ ունեն։ Կան նաև օբյեկտիվ, բնականաբար սուբյեկտիվ պատճառներ, թե ինչու են իրենք այդպես, իրենք կարող են ոչ բաներ լավ, ոչ բաներ վատ, օրինակ ինչը կփոխեք մեր արտաքին քաղաքականության մեջ։ Տեսեք, համաձայն եմ ձեր հետ, որ սա բավականին բարդ հարց է, եւ այս հարցին մոտեցումներն են բարդ, այսինքն ասել, թե ինչը կփոխել, նշանակում է ինքնատեր գիտեք անել լայնածավալ ուսումնասիրություն, թե ինչը չի աշխատում եւ ինչը աշխատում է։ Բայց կարևորը հետևալն է, Հայաստանի արտաքին քաղաքականությունը ձևակերպվում է արտգործնախարարությունում, եւ ես վստահ եմ, որ արտգործնախարարությունը այսքան շահը գրված է, որպեսզի Հայաստանի շահերը առաջ խաղացմամբ։ Միևնույն ժամանակ, ելնելով օբյեկտիվ պատճառներից, արտաքին գործերի նախարարության նկից կամ նախարարությանը օգնող որևէ կառույց, որը վերլուծություններ է տրամադրում, չկա։ Ինչու՞ն է վերլուծությունների դերը։ Սա շատ հիմնական մեկ դեր ունեն վերլուծությունները, դրանք հնարավորություն են տալիս շատ խորը ուսումնասիրեն հարցերը, որոնք են մարտահրավերները, որոնք Հայաստանի առջև են ծառացած, կամ են մարտահրավերները, որոնց մասին մենք տեղյակ չենք, բայց կարող են եւ առաջանալ։ Ուրեմն ինչը կփոխեի, ըստ էության դա այն է, ինչ փորձում ենք փոխել այս կառույցը ստեղծելով՝ տրամադրել վերլուծություններ, փորձել օժանդակել։ Մի կարճ ավելացում եմ անեմ, ինչը կփոխեի, ես անձամբ կուզենայի, որ մենք ունենայինք առավել բաց տիպի արտաքին քաղաքականություն, պարզ է, որ ավանդաբար արտաքին քաղաքականությունը մի փոքր ավելի ուրիշ ոլորտների հետ համեմատած այդքան էլ բաց չի լինում, բայց իրականում ես կուզենայի, որ մենք հնարավորին չափ ավելի բաց դարձնենք այն։ Ու բերել արտաքին քաղաքականությունը, այսինքն ստեղծել մի դաշտ, որտեղ քաղաքացիական հասարակությունը որևէ կերպ մասնակից է արտաքին քաղաքականության հիմնարկ։ Ես այս հաղորդման շրջանակում մի անգամ հաղորդումից մեկի ժամանակ խոսում եմ Լեռնային Ղարաբաղի խնդրի մասին, և միշտ ասում եմ, որ այս հաղորդաշարը հենց ձևաչափը նրա համար է, որպեսզի բոլորը մասնակցեն, ինձ հետաքրքիր լսել կարծիքներ և փորձել վերլուծել, հասկանալ օրինակ ինչ պետք է անել Լեռնային Ղարաբաղի հարցում։ Եվ գիտեք, ես ստացա մի զանգ, որը որ շատ ինձ ուղակի ապշեցրեց, որովհետև ինձ մեղադրեցին նրանով, որ ինչպես կարելի է նման հարցը քննարկել բոլորի միջոցով, թե որ դրա համար կան փորձագետներ, կան կենտրոններ վերլուծական, ի վերջո դրա համար կա, այսինքն դուք ով եք, որ կարողանաք քննարկել Լեռնային Ղարաբաղում ինչ-որ տարբերակներ առաջարկել։ Ի վերջո այդ տարբերակներից եւ ոչ մեկը չի աշխատի, քանի դեռ չկա այդ հանրային աջակցությունը։ Այսպես մի տրիվիալ հարց, ուղղակի երևս ինձ համար պատասխանը ակնհայտ է, բայց ես կուզեմ, որ ուղղակի լսեն նաև ռադիո լսողները, արդյոք վերլուծությունները իսկապես կարողանում են անդրադառնալ հարցերի լուծման վրա։ Հնարավոր է ճիշտ վերլուծության արդյունքում կապել խնդրին և խնդրի լուծում ստանալ, այսինքն խոսքը վերաբերում է անկախ վերլուծություններին, անկախ վերլուծական կենտրոնների աշխատանքի պրոդուկտներին, տեսական, եթե նայենք այսպես, այդ շղթան արդյոք իսկապես աշխատում է, թե ուղղակի կա վերլուծություն, որին կարող են ուղղակի կամ լավ է, որ կա, որ չկա էլ ոչինչ, կարևորությունն եմ ասում հասկանալ այդ վերլուծությունների։ Ես ուղղակի ուզում էի ասել, որ բանական կապակցված, չգիտեմ, այս ամենը գնում է, եւ մարդիկ իսկապես ուզում են ինչ-որ բանական կապակցված, ես մենք այսքան այսօր ասում ենք գիտական, բայց իսկապես պետք է դրա տակ երևի առաջին հերթին հասկանալ ուղղակի մարդ, ով որ բանականորեն փորձում է մեկը մյուսից բխելով ինչ-որ դատողություններ հիմնավորել։ Այսինքն կանխակալ կարծիք չունենալ, ունենալ որոշակի մտահոգություն, փորձել այո հասկանալ ինչով է դա բացատրվում, բայց չունենալ, կամ միգուցե վերջում պարզվի, որ դու այդպես էլ մտածում ես, բայց կարող է պարզվի, որ ընդհանրապես դու ճիշտ չես մտածում։ Ես հիշում եմ, որ մեզ մի անգամ, երբ որ խոսում էինք մեր վերլուծական մոտեցումների մասին, շատ ճիշտ մի դիտարկում եղավ, որ Հայաստանում ավելի շատ ընդունված է ունենալ կանխական կարծիք եւ փորձել այդ կարծիքը հիմնավորել, դա համարում եմ վերլուծություն։ Այսինքն դու մտածում ես, որ սա այսպես է, փորձում ես գտնել հիմնավորումներ այստեղից, այնտեղից, սահասացել։ Հա, այսինքն դու ոչ թե դու ունես որոշակի խնդիր, որ տեսնում ես, եւ փորձում ես վերլուծես, հասկանալ ինչ ընդհանրապես տա բոլոր կողմերից նայել, համապարփակ, ինչպես կամ համալիր, ինչպես որ դուք ճիշտ նշեցիք, վերջում գալ ինչ-որ մի եզրակացության, անգամ կարող է նաեւ եզրակացություն չլինել։ Եթե փորձեմ օրինակ բերել այլ ոլորտից, որը
հասկանում եմ, որ շատ գիտական օրինակ չի, բայց արտաքին քաղաքականությունը ըստ էության նման է շուկայական հարաբերություններին։ Դուք ունեք ապրանք կամ ծառայություն, որը փորձում եք տեղակայել շուկայում։ Եթե դուք չունեք շուկայի վերլուծություն, եթե դուք չգիտեք ինչ են նախընտրում շուկայում, նախընտրությունները ոնց են ձևակերպվում եւ այլն, հնարավորությունները, որ են ապրանքը կամ ծառայությունը, որ դուք առաջարկում եք, շուկայում տեղ կգտնի շատ ավելի քիչ, քան հնարավորությունը, երբ դուք այդ բոլոր ուսումնասիրությունները ունեք։ Արտաքին քաղաքականության ըստ էության պետք չի վերաբերել որպես մի բան, որը փակ է, մի բան, որով պիտի զբաղվեն միայն ընտրյալները, մի բան, որը հասանելի չի սարական մարդու համար։ Ընդհակառակը արտաքին հարաբերությունները պարզ հարաբերություններ են, որոնք պահանջում են լայնածավալ համապարփակ ուսումնասիրություններ, որոնք տրամադրվում են մարդկանց, ովքեր զբաղվում են այդ հարաբերությունների ձևակերպմամբ, որը հնարավորություն կտա այդ մարդկանց հնարավորինս ճիշտ գրիտ առաջ տանել շահերը, որոնք իրականում որ ես մտածեցի հետևյալ բանը, որ կան արդեն վերլուծական կենտրոններ կան, որոնք որոշ առումով ինչ-որ բաներ անում են, եւ արտգոս նախարարությունը կարծեք թե հետևում է այն կամ ուշադրությունը դարձնում հատկապես այն վերլուծությունների, որոնք իրենց հարմար են, քննադատական վերլուծություններ, այսինքն վերլուծություն ոչ թե ինքնին բնույթն է քննադատական, բայց արդյունքում ստացվում է, որ արդյունքը վերջնական ցույց է տալիս, որ արտգործնախարարությունը այդքան էլ ճիշտ չի անում այս կամ այն բանը, թերևս որպես գիտնական դուք ուղակի ցույց եք տալի, որ տեսեք, սա է խնդիրը, եւ իրենք եթե դինենք այսպես, հա, պետք է ուղակի, եթե նայենք առողջ տրամաբանության, պետք է մարդիկ փորձեն ներդնել, հա, փոխել ինչ-որ մի բան իրենց քաղաքականության մեջ, եւ ամեն ինչ հիանալի կլինի, դուք ընդդիմադիր չեք, դուք գիտնական եք, բայց հակառակն ենք տեսնում, որ մարդ կանց դիտարկում եմ, ասես սևի սպիտակի, ասենք մերոնք են, սրանք վատ վելուցաբանն է, որտեղ ինչ-որ անթադ մեր մասին լավ բան չեն ասում։ Ես կարծում եմ, այստեղ ոչ թե արտգործ նախարարություն խնդիրն է այնքան, ինչքան որ այն վերլուծությունների, որոնք գրվել են, ինչ նկատի ունեմ։ Քիչ առաջ դուք էլ նշեցիք, որ Հայաստանը սովորաբար կանխակալ կարծիքը գալիս է սկզբում, հետո փորձում են վերլուծելով համոզել այդ կարծիքը։ Ես ենթադրում եմ, որ արտգործ նախարարությունը եւ ցանկացած այլ կառույցի կարելի է շատ հանգիստ օժանդակել եւ աջակցել, եւ այդ կառույցները բավականին բաց կլինեն այն դեպքում, եթե կովերտությունը կանխակալ կարծիք չի փորձում առաջ տանել։ Համեն դեպս մեր նախորդ փորձը ցույց տվեց, որ այս իմաստով արտգործ նախարարությունը բավականին բաց է, այն իմաստով, որ նույն փոխ արտգործ նախարարը մասնակցեց եւ ինքը քննարկման եկավ, ու այդ քննարկումը այնպես չէր, որ բավականին արտգործ նախարարության հաճելի քննարկում կարելի ասել, կամ Հայաստանի քաղաքականությունը, բայց միտքը հետևյալն է. խնդիրը պետք է փորձել գտնել վերլուծությունների մեջ, այսինքն տալ մի բան, որը չկա, եւ այդ դեպքում նոր ակնհայտ կլինի արդյոք այդ խնդիրը արտգործ նախարարությանը եւ իրենց պատրաստակամությանը չընդունել վերլուծություն, թե խնդիրը այն մոտեցմանն է, որով այդ վերլուծությունը տրվում է։ Ցավոք մեր եթերաժամանակը սպառվեց, եւ ես ասում եմ, որ մեր ժամանակ չի լինելու շատ հարցերի համար։ Ես շնորհակալություն եմ հայտնում Նարեկին եւ Մարիամին, շնորհակալություն, եւ ես հիշեցնեմ, որ մենք հյուրընկալել ենք այսօր արտաքին քաղաքականության խմբի համահիմնադիրներ Մարիամ Մաթեոսյանին եւ Նարեկ Մանուկյանին, եւ մենք խոսեցինք այս նորաստեղծ քաղաքական վերլուծական կենտրոնի գործնեության մասին։ Ես ձեզ նորից մաղթում եմ հաջողություններ եւ բեղմնավոր աշխատանք։ Ես հիշեցնեմ, որ ռադիո բրիֆինգներ եթերում, մնացեք Ար-Ռադիո եթերում առայժմ։